Արև ձեզ սիրելի եղբայրներ, այսօր խոսելու ենք Ղևտացիների գիրքը գրքի վրայով, որտեղ մենք ծննդոցը խոսել ենք, ելիցը խոսել ենք եւ հիմա Ղևտացիներն ենք, Մովսեսի 5 գրքերն ենք առայժմ ուսումնասիրում։ Ծննդոցի մեջ մենք հասկացանք, որ մարդը կազմավորվում է հավատքի մեջ։ Մարդը կարծես թե երեխան ինչպես մոր արգանդի մեջ է կազմավորվում, այդպես էլ ծննդոց գիրքը մեզ ներկայացնում է, որ մարդը երբ որ Աստծուն հավատում է, ընդունում է Աստծուն, նա սկսում է կազմավորվել։ Նա սկսում է իր բնավորության վրա պայքարել, իշխել, կռվել, կազմավորվում է հոգևոր կյանքով, աստվածային հասկացողությունով, ասենց ասած։ Հետո դրանից հետո ձեռքաբերում իմաստություն, որը Մովսեսն էր, որը ջրից ծնվածն էր, որն էլ հենց իրան հանում է Եգիպտոսի երկրից, այսինքն հարստահարումից մարմնի, այսինքն մարմնին ստրուկ լինելուց ազատվում է այդ հոգևոր հասկացողությունը, որը որ ծնվել է, Աստված ծնել է մարդուն, Աստված ստեղծել է մարդու մեջ։ Եվ դուրս գալուց, այդ ստրկությունից Եգիպտոսից դուրս գալուց անապատով 40 տարի, մենք ամենքս էլ գիտենք, որ 40 տարի Իսրայելի ժողովուրդը թափառեց, 40 տարի հետո նոր հասավ խոստացած երկիրը, իսկ մինչև խոստացած երկիրը հասնելը Ղևտացիների գիրքն է, որը նորից օրենքներ, պատվիրաններ, կանոններ, անապատի մեջ փորձությունների ժամանակ սայթակումներ, ապստամբություն ասուդեմ, զղջում, ներում, նորից շարունակում, իսկ ով չէր զղջում, չէր ներվում, կործանվում էր նա ինքը, այսինքն Աստված սպանում էր նրա մեջ, բերելով ապաշխարության, պատրաստելով նրան դեպի խոստացյալ երկիրը մտնելու համար։ Այս բոլոր ընթացքը սիրելիներ հերթականությամբ մենք հասկանում ենք մեր մեջ եւ պետք է տեսնենք մեր մեջ։ Լավ, ամեն բանից առաջ եկեք աղոթ կանենք, խնդրենք Տիրոջ ներկայությունը ու խոսենք Ղևտացիների գիրքը։ Սերտենք, ասենց ասած Ղևտացիների գիրքը։ Իմ հայր, մենք շնորհակալ ենք քեզանից։ Փառավորում ենք քո բարի անունը, իմ Տեր, որտեղ դու Տեր ես, որտեղ դու սեր ես, որտեղ ամեն ինչը քեզանից է ու քո համար է, ամենակարող իմ Տեր։ Ուստի խնդրում ենք քո ներկայությունը լինի այս վայրում, քո ուսուցանող հոգին թող մեզ սովորեցնի, թող ներկա լինի մեր մեջ, իմ Տեր, որպեսզի բացի մեր աշկերը, մեր ակաժները, որ քեզ տեսնենք մենք այնպես ինչպես որ կաս, որ լսենք քեզ այնպես ինչպես որ դու խոսում ես։ Այլապես եթե մենք մարմնավոր մենք հասկանանք, մեր հասկացողությունով ուզենք որ ճանաչել քեզ իմ Տեր, մենք կհնարենք ինքնահնար կրոնքներ։ Մենք քեզանից կհեռվանանք հակառակը որ մոտենալու փոխարեն իմ Տեր։ Ուստի քո ներկայությունը թող լինի ամեն պահ, ինչպես անապատում էր քո ներկայությունը Իսրայել ժողովրդի հետ, ինչպես ծննդոց գրքից մինչև հայտնության մեջ քո ներկայությունը, քո սերը, քո հոգու զորությունը քո ժողովրդի հետ էր, այնպես էլ թող այսօր ստեղ լինի ամենակարող իմ Տեր։ Ես ուզում եմ որ ամեն լսող, որը որ դու ձգում ես քո որդուն, լսի, խոնարհվի քո խոսքի առաջ ու հասկանա քեզ ճշմարտապես, որպեսի փրկվի, որպեսի հավիտենական կյանք ունենա իմ Տեր։ Փառք քեզ, ես ամենը խնդրեցի միայն ու միայն քո փառքի ու պատվի համար։ Ամեն։ Ամեն։ Ղևտացիներ։ Ղևտացի նշանակում է միավորվել, միաբանություն։ Երբ որ դուրս եկան Եգիպտոսից Իսրայելի ժողովուրդը, այն ժամանակ իրանք միավորվեցին, միաբանվեցին։ Միաբանությունն է, որ Աստծուն կարա պաշտանմունք մատուցանի, Աստծուն կարա պաշտոն մատուցանի, միաբանությունն է, որ կարա մարդկանց սովորեցնի, հասկացեք, միաբանության մեջ մեծ ուժ կա, Ղևտացիների մեջ մեծ ուժ կա։ Հեսա մենք խոսենք, կսերտենք, ես աղաքին համարել եմ հանե Աստվածաշնչից, այն ժամանակ մենք կհասկանանք, որ միաբանությունը շատ կարևոր է այսօրվա հոգևոր կյանքի համար, ամեն մի հավատացյալի համար։ Տեսեք, Թվոց 3-րդ գլուխ 10-րդ խոսքում գրված է. «Եվ Ահարոնը եւ նրա որդիները կարգես իրենց քահանայական պաշտոնը կատարելու եւ մոտեցող օտարականը մերձվի»։ Ահարոնը Աստված սա խոսում է Մովսեսի հետ, որ մենք գիտենք, որ Մովսեսն էլ Ահարոնը, Մովսեսն ու Ահարոնը աղբերներ են եւ նրանք Ղևտացիներ են, Ղևի որդիներից էին։ Մովսեսն էլ Ահարոնն էր, ղևտական ցեղին էին պատկանում։ Եվ քանի որ Մովսեսը իմաստությունն է, դուք հասկացեք, եթե ձեր մեջ մի բան, միտք առնեմ, մի բան խշմտակը քեզ տանջում է, որ ասում ես սա սես չէ,
պետք է օրենք դնեմ սրա վրա, որ չկատարեմ։ Եթե դա տրտունջ է, ասում էլ հաճելի չի այդ տրտունջը, մի տրտնջա, քո մեջ քո խիղճը քեզ ասում է մի տրտնջա, քո իմաստությունը քեզ ասում է մի տրտնջա։ Հենց քո իմաստության հետ խոսում է Աստված։ Չի կարող Աստված տգիտության հետ խոսա, չի կարող Աստված կռապաշտություն, պաշտող կռապաշտ ինչ-որ մեկի հետ խոսա։ Քո միջի իմաստությունը, որը Աստծո առաջ խոնարհվում է, քո միջի իմաստությունը, որը աշխարհիկ հոգսեր, աշխարհիկ հարստությունները, աշխարհիկ գանձերը, Եգիպտոսի գանձերը, ասենց ասած, որ Մովսեսը թողեց, քո միջի այդ հասկացողությունը պետքա թողի աշխարհիկ հարստությունն ու գանձը, որ Աստված քո հետ խոսա։ Այլապես Աստված չի խոսած էր հետ։ Մարդիկ Պողոս առաքյալի խոսքերով ասած ուզում են մարմնավոր երկրավորի վրա երկնավորը հագնել, չեն կարա, չի լինի դա։ Մեր մարմնավորը, ներսի մարմնավոր մարդը չպետքա լինի, պետքա հրաժարվես դու իրանից, որ երկնավորը գա քո մեջ ու քո հետ գործի։ Դրա համար Մովսեսը, քանի որ հրաժարվեց եգիպտական գանձերից, ասուն ծառայելը, ասուն խոնարհվել է այդ չարչարանքները, Եգիպտոսի անապատի 40 տարիների հոգսը ինքը գիտեր ինչ ճանապարհ սպասում իրանց։ Նա ընտրեց, դրա համար Աստված իր հետ խոսած։ Դրա համար Աստված ասեց դու պետք է հանես իմ ժողովրդին։ Այսինքն այդ իմաստությունը ճշմարիտ իմաստություն է, որ այսօր մենք աշխարհի գանձերը, աշխարհի հարստությունները, աշխարհի վայելքները պետք է անպայման թողնենք, որ Աստված մեր հետ խոսա, որ Աստված մեզ մեր մարմնի հարստահարումից դուրս անի, ստրկությունից դուրս անի։ Մենք ստրուկներ ենք, բայց չենք հասկանում, որ ստրուկներ ենք։ Այն աստիճանի չենք հասկանում, որ անապատում մարդիկ ասու հրաշները տեսնելուց հետո տրտնջացին։ Եգիպտոսը լավ էր, ընդ սոխենք ուտում կամ սխտորենք ուտում։ Այս աստիճանի ստրկությունը նորից սիրում են, նորից ուզում են եթաննդե։ Սա տգետ մարդու հասկացողությունն է, որոնք անապատի մեջ փրված մնում են, ասում Աստվածաշունչը։ Այսինքն Աստված չի հաճում իրաց խոստացյալ երկիրը մտցնելու համար։ Լավ, տեսեք։ Ուրեմն Ահարոնին եւ իր որդիներին Աստված ասեց, որ Ղևտացիների պաշտոնը, այսինքն իմ պաշտոնը, նրա որդիներին կարգես իրենց քահանական պաշտոնը կատարելու։ Ուրեմն միաբանություն, միավորություն անշանակում Ղևտացի, միավորությունը, միաբանության դու մեջ մինչև չլնես, ասում պաշտոն չես կարա մատուցանես։ Ինչ ասա նշանակում միաբանություն, տեսեք, հոգևոր իմաստով, ես իմ հետ միաբանվում եմ Աստծո խոսքին, ես իմ հետ միաբանվում եմ Աստծո պատվիրաններին, եւ Աստծո պատվիրանների հետ միաբանվելով եմ ես կարողանում Աստծուն պաշտոն մատուցանեմ, որն է Աստծուն պաշտոն մատուցանելը, այն որ երբ որ դու մի հատ ընկածի մխիթարում ես, սովածի կերակրում ես, ծարավի ջուր ես տալի, այն որ մեկ էս աշխարհից հոգնած բեռնավորված է դու քարոզում ես, որ ինքը դարձի գա, դա պաշտոն ես դու մատուցանում Աստծուն, եւ այդ պաշտոն մատուցանելը պետք է ըլնի քո մեջ միաբանությունը պետք է խոսա իր հետ։ Դու չես կարող իրան ասես, դե լավ քողացի սպանը հայինի ճշնամինը, կայնի սպանենք, հետո այդքան ասուն աղոտ կանենք։ Չի, դա միաբանություն չի, որտեղ ճշնամին սպանելը դա կուրքին զոհաբերություն անելա, դա սատանայի պաշտելա, ասենց ասած, իսկ աղոտ կանելը ասում, չի լինի։ Դու պետքա միաբան լես, Ղևտացի պետքա լես։ Դու պետքա ճշնամուդ քո սիրես, ներես, համբերես ու որ նոր կարողանաս պաշտոնը մատուցանես, որ հաճելի լինի պաշտոնը մատուցանելու։ Դրա համար պետք է պաշտոնը մատուցանեն Ղևտացիները, այսպես ասում Աստվածաշունչը։ Տեսեք, նույն թվոց 18:21-ի մեջ գրված է. Իսրայելի բոլոր տասանորդը տվի Ղևի որդկանցը ժառանգելու համար իրենց պաշտոնի փոխարեն, որ պաշտոնով ծառայում են ժողովքի խորանին։ Իսրայելի բոլոր տասանորդը տվի Ղևի որդկանցը ժառանգելու։ Տասանորդի մասին մենք խոսացել ենք սիրելիներ։ Հենց տասանորդ բառը ամեն մի հավատացյալ լսում է, գիտի թե դա փողն է։ Վրաց հաշվարկ անում 100 ռուբլի աշխատե 10 պետքա տամ իրանց։ Ոչ սիրելիներ, ոչ։ Տասանորդը, քո միջի տասանորդը, քո մենք շատ ենք խոսացել այդ մասին, մի քանի բառով նորից կարամ ես ասեմ սիրելի քուրիս եւ եղբայրս։ Երբ որ Աստված տալիս է քեզի մի մնաց, կամ 5 մնաց, կամ 10 մնաց, այս մնացները, այս գանձերը, մնաց նշանակում է փող, ստացվածքի մի հատ ձև է, փողի ձև է, որը գանձ է, որը հարստություն է, որը ստացվածք է։ Իսկ մեր հոգևոր ստացվածքը, մեր պատվիրաններն է, մեր սուրբ գործերն է։ Հոգևոր գանձը իմ Աստծո պատվիրաններն է, որը որ ես կատարում եմ ու փրկվում եմ, հարստությունն է իմ։
Իմ հեզությունը, իմ խոնարհությունը, իմ սերը եղբորս հանդեպ, իմ ողորմությունը, իմ երկրպագությունը, իմ աստվածպաշտությունը, իմ եղբայրասիրությունը, սրանք բոլորը գանձեր են։ Եվ Աստված ատվել ինձի, որ դրանց 10-րդը ես տամ Աստծուն նորից։ Ինչ է նշանակում տալ Աստծուն։ Ես իմ համբերությունը պետքա 10 անգամ կրկնապատկեմ, պետքա շահարգության դնեմ։ 10-րդը պետքա սարքեմ 10-րդ։ Աստված խոսքով է ինձ ասում, սիրի քո եղբորը։ Խոսքով ասում է, սիրի քո եղբորը, այդ գանձը ես պետքա 10-րդ անեմ ու տամ իմ շահարգության մեջ պետքա դնեմ ու տամ իմ Աստծուն։ Ուրեմն տեսեք, սիրելի քուրս եւ եղբայրս, ստեղ Աստված ասում է, որ տվեցի Ղևտացիներին 10-րդը, Իսրայելի 10-րդը։ Հավատքի ժողովրդի 10-րդը տվեցի միաբանությանը։ Երբ որ դու միաբանվում ես եղբայրների հետ եկեղեցում, մի խոսք, մի մտքի վրա եք դուք։ Ով գալիս է այդ եկեղեցի, չի կարա իր վարդապետությունը տանի, իր խոսքը առաջ տանի, չի կարա եղբայրներին ասի, «Այդպես չէ, դուք այդ 5 հոգի, 6 հոգի ցույց մնացեք, ես պետք է անեմ»։ Չի կարա այդ միաբանության դեմ ինքը պայքարի ու հաղթի։ Իր ասածը այսինքն առաջ տանի։ Այս 5 հոգի, որ եկեղեցու մեջ են, միաբան են, նրանք են Աստծո պաշտոնը մատուցանում, նրանց խոսքով ամեն ինչը, դրսից եղբայրը գալի, քույրը գալի, ով է գալի եկեղեցուց ով լինի, 10-րդը տալիս է այս 5 հոգուն, այս միաբանությանը, Ղևտացիներին է տալի 10-րդը։ Եթե դու էլ միանաս այս 5 հոգու հետ, մեկ մտքի վրա լինեք, սիրո մտքի վրա լինեք, Քրիստոսը լինի ձեր կենտրոնում, ձեր առջևում լինի Քրիստոսը, դու էլ ես դառնում միաբանության Ղևտացի, դու էլ ես դառնում Ղևտացիներից մեկը։ Եվ այն մնացածը ձեզ են հարցնում արդեն, ոնց անենք, ինչ անենք, ձեր մոտ ոնց է սովորությունը, սկսում ես հարգել իրան, տեսնում ես, որ իրանց մոտ ինչ որ մի բան պակաս է եկեղեցում կամ պետքա գումարով ես օգնում իրանց, եթե ասենք շենք են վարձել կամ մեկը հիվանդ է, մեկը սոված է եւ այլ, 10-րդ ես տալի դու Ղևտացիներին, միաբանության մեջ լինողներին, որոնք Աստծո պաշտոնն են կատարում։ Ահա, սրա խորհուրդը, սիրելի քուրիս եւ եղբայրս, տեսեք, հաջորդը 28-րդ գլուխ 1-ից 5-րդ խոսքերը ավելի լավ է կարդամ, մի քիչ երկար է այստեղ։ Եվ Եհովա խոսեց Մովսեսի հետ ասելով. «Պատվիրիր Իսրայելի որդկանցը եւ նրանց ասիր. իմ պատարակները, իմ հացը, իմ նվերների համար իբրև իմ անուշահոտ պատարակները զգուշացեք, որ ինձ մատուցանեք իր ժամանակին, եւ նրանց ասես. այս է այն պատարակը, որ Եհովային պիտի մատուցանեք։ Օրը 2 հատ 1 տարեկան անարատ գառներ մշտնջնենավոր ողջակեզի համար։ Մեկ գառը առավոտած մատուցանես, մյուսը իրիկունը մատուցանես։ Եվ 1 արթու 10-րդ մասը բարակ ալյուրով հացի նվեր զանգված հիմենի մի քարոր ծեծված յուղով։ Տեսեք, ստեղ պատվիրում է։ Մովսեսին ասեց Աստված, որ Իսրայելի որդիներին ասի, որ ինձի մատուցանեք 2 գառ օրեկան, մեկը առավոտը, մեկը իրիկունը։ Սա ինչ է նշանակում, սիրելիներ, ասենք թե տեսեք, դուք ոնց եք պատկերացնում, Աստված ուզում է, որ մենք չոբանը լինենք, գառներ պահենք, այդ գառը վառենք, կամ եփենք ուտենք, ասենք թե հա քեզի պաշտոն մատուցանենք, հա, սա էր Աստծո կամքը։ Ոչ, սա մի հատ հոգևոր խորհուրդ է, որ մեր մեջ գառին պետքա զոհաբերենք մենք մեր դիմացինի համար։ Մենք պետքա գառ դառնանք ու զոհվենք դիմացինի համար, ոնց որ Քրիստոսը։ Շատ ժամանակ ասում են Աստծո գառն էր սատանայի դևի հետ Աստված հայտության մեջ է գրված։ Գառը հաղթեց այդ պատերազմի մեջ։ Չգիտեմ մարդիկ ոնց են մտածում, ոնց են հասկանում մարմնավոր հասկացողների վրա եմ ես այսքան զարմանում։ Օրը 2 հատ գառ, մեկը առավոտը, մեկը իրիկունը մատուցանես։ Այսօր մենք ամեն մի հավատացյալ Իսրայելի որդիներ ենք, Իսրայելի ժողովուրդ ենք, հավատացյալ ժողովուրդ ենք, Իսրայելին ենք մենք, եւ մենք պետքա 1 գառ առավոտյան զոհենք, մեկը իրիկունը։ Առավոտյան զոհելը ինչ է նշանակում, իրիկունը զոհելը ինչ է նշանակում։ Չի լինի, որ երկուսն էլ կեսօրին զոհենք, օրինակի համար, ոչ, առավոտը, մեկը առավոտը, իսկ մյուսը երեկոյան պետքա զոհաբերենք Աստծուն։ Առավոտը զոհաբերելը սա է, սիրելի քուրիս եւ եղբայրս, որ ես խաղաղ եմ, ես հանգիստ եմ, փառաբանության աղոթք եմ անում երկինք միշտ Աստծուն, գոհանում եմ միշտ Աստվածանից։ Սա առավոտյան աղոթք է, լուսաբաց է։ Ես չունեմ փորձություն այդ պահինին վրա, փորձություն չկա այդ պահինի մեջ, խռոված չի, փառք եմ տալի Աստծուն, դա գառ եմ ես զոհաբերեմ Աստծուն, շնորհակալություն եմ ասում Աստծուն։
Իսկ մի գարն էլ երեկոյան զոհաբերությունն էլ այնա որ գիշեր երեկո բառը նշանակում է փորձություն, խավար, մութ։ Մտությունը, եթե իմ մեջ ես նեղված եմ, տրտրմած եմ, իմ մեջ խավար է, իմ մեջ բարկություն է, իմ մեջ փորձություն է, դա գիշերն է։ Մի հատ էլ այդ գիշերվա քո փորձության մեջ գարմատուցանի։ Այսինքն երբ որ քո եղբայրը կամ քույրը քեզ անարգում է, ես սա օրինակ եմ ասում, անարգում է կոպիտ խոսքերով կամ դատում է կամ բամփասում է, դա գիշերա գալի քո վրա, նեղվում ես այդ եղբայրի վրա, զոհասում, այդ գիշերն էլ մի հատ գար զոհա։ Ու դու այդ ինչքան էլ բարկանում ես, զոհվում ես որպես գար, այսինքն լուր ես մնում այդ փորձության ժամանակ։ Տեսեք երկու գար, մեկը ոչ փորձության ժամանակ փառավորություն Տիրոջը, գոհություն Տիրոջը, շնորհակալություն Տիրոջը, իսկ մյուսը փորձության ժամանակ համբերել, ներել, սիրել, իր սխալ արածի համար զղջալ, քեզ գար ես դառնում ու զոհվում ես Տիրոջ համար։ Օրը երկու գար զոհաբերել Տիրոջը։ Տեսեք պատվիրանները որն է։ Եվ հաց յուղով, հաց ասու խոսքն է, որ խոսած յուղով լինի, յուղնել Սուրբ Հոգու խորհրդապատկերն է, որը յուղով ճրակ են անում, լույս են վառում, այսինքն եթե ես Սուրբ Հոգին իմ մեջ, եթե համբերում եմ մեկի չարությանը, դա յուղն է, որ ես համբերում եմ, այդ իմ համբերությունը լույս է տալի կողքի մարդկանց, որ ինչ համբերատար մարդ են, լուսավորում է իրանց։ Այս խորհրդապատկերն է սիրելիներ, թե չէ այս ծիսակատարությունները ոչ մի օգուտ չեն տա։ Նույնպես սենց ունի ամեն աստվածաշնչյան մի բան, որը նշանակում է խորհուրդ, որ Աստված խոսած օտար լեզուներով, որ միայն ասում սիրողը կհասկանա սրանք։ Ով ասում չի սիրեմ, կամ ինքը մանուկ է, որ չի կարում հասկանա սրանք, աճի մեջ է հոգևոր, կամ ինքը իր նպատակը եկեղեցում շահն է, մի ուրիշ բան է, դրա համար չի կարում հասկանա, ոնց գրած է, ոնց գրած է, այտենց ինքը չի պահում, չի կարա պահի, չի կարա ինքը մի քթանի շոր հագնի, չի կարա ինքը այգում մի ձևի սեր ցանի, չի կարա ինքը կալի մեջ աշխատող եզիդ ունչը չկապի ու ասի, տես Տեր Աստված, որ ասել էի դրա համար չեմ կապում։ Չի կարա ինքը շաբաթը պահի, չի կարա ինքը պատվիրանները պահի, բայց ինքը պնդումա, որ գրված է ուրեմն տենց, բայց ու ինքը չի կարա պահի, ու ինքը իր բերանով դավանումա, որ ինքը մարմինա, մեղավոր է, ես արժանի չեմ Տեր Աստված քեզի, ես քո զավակը չեմ կարա լինեմ, իրանց բերանով իրանց դատաստանն են դավանում նման մարդիկ։ Դրա համար սիրելի քուրիս եղբայրս ուշադիր եղեք։ Ինձի որ ասում են, հայ ես սուրբ եմ, ես մաքուր եմ, իրականում ես սուրբ եմ, սիրելիներ, դուք սուրբ եք։ Այն դեպքում եք դուք սուրբ, երբ որ ձեր միջի աստվածային պատվիրանները, ինչ որ պատվիրել է Աստված, դուք սիրում եք այդ պատվիրանները, դուք համաձայն եք այդ պատվիրանները պահելու, դուք ասում եք այո Տեր, ետից գնա սատանա քո այդ ամեն ստությունով, ես քեզ մերժում եմ, դու սուրբ ես այդ ժամանակ։ Եվ Աստված քեզ տեսնում է որպես սուրբ։ Այն ժամանակ դու կարաս համարձակ Պողոս առաքյալի պես ասեց, ինձ նմանվեք, որտեղ ես էլ Քրիստոսին եմ նման։ Իսկ Քրիստոսը ասու որդի ու Աստված է։ Աստված ասում է դու իմ որդիներն եք։ Սուրբ Գիրքը սովորացնում է մեզ, որ մենք Քրիստոսի եղբայրներն ենք։ Եթե ես Քրիստոսի եղբայրն եմ, Քրիստոսն Աստված է, ասու որդի է, ես էլ եմ ասու որդի։ Ես էլ եմ Քրիստոսի պես, որտեղ Քրիստոսը իմ մեջ է, ես իր մեջ եմ, հայրը մեր մեջ է, խոսքով, հասկացեք սիրելի քուրիս եւ եղբայրս, սա նորից եմ կրկնում, շատ կարեւոր դավանություն է բերանի ու շատ կարեւոր հասկացողություն է։ Շատերը սարսափում են, ոնց թե մենք աստվածներ ենք, ոնց թե մենք ասու, հա ասու որդի եմ, բայց Աստված չեմ։ Դու ոնց կարաս ասու որդի լինես, բայց Աստված չլինես։ Հիսուս Քրիստոսին ասում ես ասու որդի էր, ինքը Աստված էր, իսկ ես ասու որդի եմ, բայց Աստված չեմ։ Մի քիչ խորը մտածեք, այս վարդապետությունը դեռ ոչ մեկ չի ասե։ Սրանց ականջը այս մարդկանց չի ընկե, դրա համար խորթ է իրաց համար։ Դրա համար դժվար է տանում այդ մարդը այդ հասկացողությունը։ Դրա համար սարսափում է այդ հասկացողությունից ոնց։ Մենք այն աստվածները չենք, սիրելի քույրեր եղբայրներ, որ տեզերք արարես խոսքով։ Այդ ասու մասին իրական մեր ասու մասին մենք գաղափար չունենք, չենք էլ կարա ունենանք, երբ որ մենք կհասկանանք մեզանից մեկն ու մեկը, երբ որ կհասկանա անսահմանությունը ինչ բան է, անսկիզբ անվախճանը, այդ ինչ է, ոնց թե անսկիզբ, սկիզբ չկա, ոչ էլ վախճան կա, եթե մեր ուղեղը կմբռնի հետի կարանք հասկանանք, այն ժամանակ կհասկանանք ոնց է, որ մենք աստվածներ ենք։ Մենք չենք հասկանում, բայց լոգիկայով ասու խոսքով մեր մեջ է, եւ ասու խոսքը քանի որ Աստված է, ասու խոսքը քանի որ սկզբից ասու մոտ էր ու Աստված էր, այդ ասու խոսքը մեր մեջ է։
Այս առումով ենք մենք Աստվածներ, ոչ թե ես հիմա Աստված եմ, մի հատ կայնի արև ստեղծեմ, տեսեք որ հավատակ որ ես Աստված եմ։ Ոչ, սիրելի քուրիս եղբայր, մի գայթակղվեք այս բառից։ Մի գայթակղվեք։ Հիսուսը լավ բացատրում էր փարիսեցիներին ու տպիրներին։ Լավ ես արագ կարդամ ժամանակի առումով։ Տեսեք, Ղևտացիների երկրորդ գլուխ 13-րդ խոսքում գրված է. «Եվ քո բոլոր հացի նվերը աղով աղես, եւ քո հացի նվերիցը քո Աստծո ուխտի աղը պակաս չանես, քո բոլոր պատարակովը աղել մատուցանես»։ Հացիդ նվերը աղանված թող լինի, աղով մատուցանես։ Սա, սիրելի քուրիս եղբայրս, մենք ուշադիր ենք, չէ, որ Ղևտացիների մասին է։ Աստված Ղևտացիներին է պատվեր տալի։ Եթե դու միաբան ես, եթե դու եղբայրների հետ մեկ ես, եկեղեցու մեկ ես, եթե դու մի մտքի վրա ես, դու պետքա քո խոսքը աղով աղանված լինի, աղով պետքա լինի քո խոսքը, այսինքն համ պետքա տա քո խոսքը։ Հացը յուղով պետքա լինես, սրա վերևում մենք կարդացինք։ Այսինքն լույս պետքա տաս, եթե միաբանության մեջ ես, դու պետքա երևաս մարդկանց կողմից, որ դու ծառայության մեջ ես, ասում ծառայություն ես անում։ Սա վերաբերում է Ղևտացիներին, սիրելիներ, որը նաև այս Ղևտացիների մեջ մտնում ենք մենք, նորից եմ կրկնում, որտեղ Աստվածաշունչը մեր մեջ է ու մեզ է վերաբերվում, անհատական ինձ է վերաբերվում։ Մենք հենց հիմի Zoom չէ, ինչ որ մի հատ WhatsApp-ով հաղորդում կա, մենք եղբայրների հետ խոսում կիսվում ենք։ Եվրոպայում, ամբողջ աշխարհի շատ տարբեր կետերից խոսում ենք իրար հետ, հարց ու պատասխաններ ենք տալի իրար, շփվում ենք իրար հետ։ Ասենք շաբաթը մի օր ընտրել ենք այդ ժամին, հավաքվում ենք ու բոլորս էլ շփվում ենք իրար հետ։ Եթե մենք այդ եղբայրների հետ կամ այդ եղբայրներից մեկը ինչ որ մեր հետ համաձայն չեղավ, դա Ղևտացի չի, միաբանության մեջ եթե չեղավ, նշանակում է խախտվելու է դա։ Դուրս է գալու ինքը անպայման։ Որտեղ օրինակի համար, եթե մենք 10 հոգի ենք, մի հոգին, երկու հոգին համաձայն չեն, 8 հոգին դուրս չեն գալու այդ չհամաձայնողները մնան։ Այդ երկու չհավաձայնքչերն են դուրս գալու ու այն 8 հոգին մնալու են հավատարիմ։ Հենց այս 8 հոգի Ղևտացիներ են համարվում։ Իհարկե ոչ թե իրանց ուժի զորով, իրանց եսի ինչով մնան, իրանց առաջ տանեն, այլ որ Քրիստոս ըլնի առջևում, այլ որ Աստծո խոսքով առաջնորդվեն։ Սա է Ղևտացիների հասկացողությունը, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Կլնեն, իհարկե կլնեն շատ-շատերը, որ համաձայն չեն լինի կեթան, կամ հենց համաձայն լինեն չլինեն, կլսեն, մեջները կծիծաղան, կարհամարեն ու նորից դուրս կգան այդ միաբանության խմբիցը, կլնեն այդտեսներ, անպայման կլնեն, որ Քրիստոսի հետ ինքը Աստված էր, այդ պահին եղան լիքը շատ-շատերը, հիմա էլ կլնեն, ինչի՞ չէ։ Այդ նույն ճանապարհը մենք ենք անցնում։ Եվ պետք է այս Ղևտացիները, տեսեք, հացի նվերը, երբ որ հացը ասու խոսն է, երբ որ խոսում ես, աղով պետք է համեմված լինի։ Եթե ես մի հատ եղբոր ասեմ, հələ այ աղբեր ջան, հələ ձենդ կդրա տո էդի ձևի ես խոսում, անգրագետ ձևի ես խոսում, տո ոնց որ բան չհասկանաս։ Սրա մեջ աղ կա, դուք տեսնում եք, հաճելի է էսի մարդկանց։ Ոչ, եթե չէ, ես այդ եղբոր հետ օրից մի օր ընթարվելու եմ, որովհետև ես Ղևտացի չեմ, Ղևտացիների խմբից դուրս եկա։ Ստեղ ասում եմ, եթե մի հատ օտարական գա մատուցանի, մերձվի անպայման, օտարականը չի կարա իմ պաշտոնը մատուցանի։ Պետք է անպայման Ղևտացի լինի, դու պետք է անպայման միաբան լինես։ Ում շուրջը ոչ թե այդ եղբոր շուրջը, այլ Աստծո խոսքի շուրջը պետք է միաբան լինես։ Որ Ղևտացիների ուժը պաշտոնը ասուն, պաշտոն մատուցանելը կատարես։ Եվ Եհովան խոսեց Ահարոնի հետ, տեսեք էսի Ղևտացիների 10-րդ գլուխ 8-ից 9-րդ խոսքը։ Եվ Եհովան խոսեց Ահարոնի հետ ասելով. Եհովայի ժողովի խորանը մտնելիս գինի եւ օղի չխմեք, որ չմեռնեք։ Սա ձեր ազգերի մեջ հավիտենական կանոն լինի։ Եթե ես միաբանության մեջ եմ եղբայրների հետ, Աստված պատվեր է տալի, որ գինի կամ օղի չմտնես, երբ որ պաշտոնը կմատուցանես, որովհետև Աստվածային խոսքը, սիրելի քուրս եւ եղբայրս, խորանը Աստվածային, որ մենք խորանում ենք Աստծո խոսքի մեջ, սա լրջություն է, սա հաստատություն է։ Սա արդեն լուր, գինի օղի հասկացողությունը վայելչություն հասկացողությունն է։ Գինին վայելչություն է, որ խմում են մարդիկ, գինով նմեն, ուրախանում են։ Ես կարամ գինի խմեմ, երբ որ պաշտամունքի ժամանակ եմ, երբ որ աղոթքի փառաբանության ժամանակ եմ։ Փարթամ ասում, գինով նամ, ուրախանամ, հոգևոր գինու մասին եմ խոսում, չլինի այն մի քրոջ պես ասեք արկածի եղբայրը գինով նմա խմում անոր այդ եկեղեցի։ Սխալ չհասկանաք հանգարց։
հոգևոր գինի ու ցկի Աստված արգելը մախմենք, այս ժամանակ, երբ որ ասում պաշտոն ենք մատուցանում, երբ որ ես ասում պաշտոն եմ մատուցանում, սիրելի քորի զեվախ, մեկին վկայում եմ ասու խոսքը, ես պետքա լուրջ խոսամ, ես պետքա կոնկրետ խոսամ, ես պետքա ասու խոսքը խոսամ, ղևտացի պետքա լինեմ, պետքա միաբանությամբ խոսամ ես իր հետ։ Իսկ եթե գինի օղի խմածելնեմ ես, տեսեք ոնց կխոսամ։ Ախպերս արիստե, այ քոց հավը տանեմ ես ինչ մարդ ես, ինչ լավն ես, ալելույա, եւ այլ մի ժամ գինովնամ, ուրախանամ, որ կարենամ իրան ասեմ, գիտես որ Քրիստոս քո համար խաչվել է կամ դու քեզ փրկություն ես սպասվում։ Մի խմի գինի օղի ասում, ատես մի մոդեցի այդ մարդուն։ Խորանս իմ մի մտի տենց։ Այս մարդը իմ համար աշխարհից թանկ է, դու եկեցի ծաղալով, ուրախանալով, այս մարդը սուքի մեջ է կամ կարելի ուրախանում եմ, ուրախացի, ասուկամքներ որ տենց էլավ, ոչինչ թե հարազատդ մեռավ, ուրախանամ, ծապտամ, ծիծաղամ, գինի խմեմ, վայելչություն ապրեմ ես։ Այդ լավ է որ ես վայելչություն ապրում եմ, բայց վատա որ խորանի մեջ եմ անում այդ վայելչությունը, Աստված ասում է խորանից մեջ չխմես հանգած։ Ինձ պաշտոն մատուցանելու ժամանակ չխմես գինի կամ օղի։ Այդ վայելչությունը պահի քեզ լրջությամբ։ Լավ, անցնում ենք առաջ։ 11-ի 1-ից 8-ը Ղևտացիների 11-րդ գլուխ Ստեղ կճկակավոր անասունների մասին ասում, որոջացող ու չորոջացող անասունների մասին, չեմ ուզում կարդամ մի քիչ շատ երկար է, հաղմեք սեր գիտենք, ես միտքը մի փոքր ասեմ։ Այն անասուններին ասում է, ովքեր որ կճկակավոր են, բայց չեն որոջում, դրանց միսը չուտես։ Այն անասունները, որ որոջում են, բայց կճկակավոր չեն, էլի չուտես իրաց միսը։ Իսկ այն անասունները, որ համ կճկակավոր են, համ որոջում են, այդ դրանց միսը ուտես։ Բայց կա կենթանի, որ սկզբից ասեցի, ճագարը, ուխտը եւ խոզը։ Ճագարը որոջում է, բայց կճղակ չունի։ Չուտես իր միսը։ Ուխտը կճղակ ունի, բայց չի որոջում։ Չուտես իր միսը։ Կներեք, հակառակը որոջում է, բայց կճղակ չունի։ Չուտես իր միսը։ Իսկ խոզը կճղակ ունի, բայց չի որոջում։ Խոզի միսն է չուտեք, ես իրեք կենթանների միսը արգելում է ուտենք։ Սրանց իմաստը որն է, սիրելիներ, տեսեք, կճղակը երկու կտակարաններն են, հոգի եւ շնորհք հասկացողություններն են, հին եւ նոր կտակարաններն են, որ պետք է մենք անպայման ունենանք այդ կճղակը։ Չասեք էնի հիներ անցած էր, էդի մեզի չի վերաբերվում այդ օրենքը, էդի նշանակում է կճղակ չունենք։ Մենք ավետարանը ասու խոսքը չենք կիսում, այսինքն ոչ թե չենք կիսում, այլ չենք ընդունում մի մասը։ Մի մասը չենք ընդունում, երկու մասից է, մարմնավոր եւ հոգեվոր։ Մենք նշանակում է որ չենք ընդունում։ Դրա համար ասում է չուտեք։ Իսկ որոջալը, երբ որ ես որոջում եմ ասու խոսքը, խորանում եմ, մանրացնում եմ ու նոր կուլ եմ տալի։ Հոգեվոր իմաստով, խոսքը մտածում եմ խոսքի վրա, մանրացնում եմ, չեմ ասում լավ, այս տեղը գրված է սենց, Աստված սիրեց աշխարհը, իր միածին որդուն տվեց աշխարհի փրկության համար, ընդեղ էլ մի սիրեք աշխարհը, ինչ էլ որ աշխարհի մեջ կա։ Ես որոջում եմ, տենամ ինչ ասում էդի։ Իսկ չորոջացողը, մի սիրեք աշխարհը, աշխարհը կեղտոտ է, կուլա տալի այդ խոսքը, բայց չի որոջում, որ ընդեղ էլ ասում Աստված սիրեց աշխարհը։ Հասկանում եք, Աստված ասում տեսնի եք։ Այսօր մեծամասնությունը հասկանում են, որտեղ է գրված, ստեղ այդ խոսքը բռնում են, կարդում են, ու մնացածը չեն որոջում։ Չեն որոջում, այդքան մասը կուլ են տալի, գրված է ու վերջ։ Ու դրանց միսը չուտես ասում, այսինքն միսը չուտելը որն է, այդ հասկացողությունը չուտես դու։ Այդ հասկացողությունը կոպիտ հասկացողություն է, այսինքն կոպիտ ասելով որն է, ծանր հասկացողություն է, կոշտ կերակուր է, չուտես այդ կերակուրը։ Չուտես, պետք է անպայման որոջաս։ Որոջաս եւ հին եւ նոր կտակարանները մեկ ընդունես, ասու խոսք ընդունես, Աստված ընդունես, օրենքը սուրբ է, պատվիրանները բարի է, ամբողջ օրենքը ես եկա կատարելու, օրենքից մի կետ չի անցնի, մինչեւ բոլորը չկատարվի, Հիսուսն ասեց։ Այս հասկացողությունը երկու կողմանի է, որ դու գնում ես ավետարարչության, երկու կողմով ես եւ օրենքով ես խոսում մարդկանց հետ։ Չի կարելի էսի անել եւ շնորհքով ես խոսում։ Արել ես Աստված կների, արեք զղջա, աղոտ կանեն կանցնի սա։ Ոչ թե արել ես ու վերջ, էլ ոչ զղջալ կա ոչ բան, կդրեք սրան, հանեք դուրս։ Զղջա չզղջա, կդրեք հանեք դուրս, ստեղ կճղակ չկա արդեն։ Դրանց միսն է չուտես, այդ հասկացողությունն է չանես ասում Աստված։
Լավ, ասում եմ առաջ։ 13, 24, 25-ը ղևտացիների։ 13, 24, 25-ը։ Իսկ եթե մարմնի մորթի մեջ կրակի այրած լինի եւ այրածի հարվածը մի քիչ կարմրած, սպիտակ կամ սպիտակ պղպջակ լինի, եւ քահանան նրան նայե, եւ պղպջակի մեջ մազը սպիտակած է փոխված, եւ մորթիցը խոր է երևում, նա բորոտություն է։ Այրածից տարածված, եւ քահանան նրան անմաքուր հրատարակ է, դա բորոտության ախտ է։ Տեսեք, իսկ եթե մարմնի մորթի մեջ կրակի այրած լինի, կրակի այրածը, որ վառում է քեզ, ու մարմնիդ մորթի մեջ այդ վառվածի միջի մազը եթե սպիտակել է, ուրեմն բորոտ ես։ Իսկ եթե մազը չի սպիտակել, թեկուզ վառված ես, ուրեմն բորոտ չես։ Ինչ է նշանակում սա, այս միտքը ինչ է նշանակում սիրելիներ։ Եթե այրվել ես կրակից, ասենք մի փորձության մեջ չես կարեց այդ անես, այդ փորձություն ընկել ես այդ փորձության մեջ, վառվել ես։ Ու այդ փորձության մեջ ընկնելով դու ընդունել ես այդ փորձությունը, կանեք սես մի հատ ասեմ օրինակով, որ ավելի པարզ լինի, էլի մի քիչ բարդացածում ասալ ես, ասածս կներեք սիրելիներ։ Ես էլ մի քիչ արագ եմ խոսում, վռազում եմ ժամանակի առումով։ Նայեք, որ հասցնեմ ղևտացիները գոնե մի քանի բան հասցնեմ ասեմ էլի ձեզ։ Սիրելի քուրս եւ եղբայրս, մեր մարմնին, ասենք թե կպնումա, վառումա այն, որ հարևանս ավտո ունի, ես չունեմ, այն մեկը լավ տուն ունի, ես չունեմ, այն մեկը լավ ուտեմ կամ հագնում, ես չեմ կարող էդի անեմ, վառումա իմ մորթին, իմ մարմնին։ Վառումա, դե հավատացյալ լինես չլինես, քո մարմինը պետք է հագնի, քո մարմինը պետք է սնվի։ Հասկանում եք, դու պետք է ունենաս անհրաժեշտ գոնե մինիմալն են բաները, որ այս կյանքի մեջ անհրաժեշտ են։ Բայց որ դու տենում ես, դու չես կարող էդի անես, բայց դիմացինդ կամ կողքի մարդիկ անում են, վառվում ես դրանից։ Կարող է չարտահայտում ես, բայց քո մեջը վառվում է, վառվածության բան կա։ Կամ շատ ժամանակ արտահայտվում է մարդիկ։ Բա այդ դրանք ունեն Աստված տալիս է, ես այդքան հավատել եմ իրան, ինչի ինձ չի տալի։ Դա հենց վառված է մարմնիդ մեջ, վառված է։ Ու քահանան նայում է քո այդ վառվածին։ Տեսնում է, որ դու ստիպում ես, որ չգողանամ, ես ընդրապես աղքատ պետք լինեմ, պետք չի։ Ես պետք է գողանամ, որ լավ ապրեմ։ Արդեն քո մազը, որի շնորհքն է, արդեն գողությունը, այդ հասկացողությունը սիրում ես դու, ընդունում ես դու։ Ուզում ես, որ գողանաս գործի տեղից, աշխատանքի տեղից խաբելով, որ փող բերես, որպեսզի ունենաս ամեն անհրաժեշտությունները, որ հավասարվես այն մարդկանց։ Էդի շնորհքն է, որ դու ընդունում ես այդ սատանայի շնորհքը, գողությունը։ Այսինքն մազը սպիտակել է, ծերացել է, սպիտակած մազը նշանակում է այն իմաստությունը, որ հասունացած է արդեն։ Եվ այդ սպիտակած մազը հենց բորոտություն է, որ դու ընդունեցիր գողությունը ու դա մեղք չես համարում, վերջ։ Դա բորոտություն է ասում։ Բոլոտ հրատարակեք իրա, բոլոտությունն էլ պետք է դուրս գա ժողովքիցը։ Այսինքն այդ հասկացողությունը ժողովքի մեջ, քրիստոնյաների մեջ չքարոզվի, չխոսվի, չասվի, որտեղ դա դրսի հասկացողություն է։ Դա հիվանդություն է, որը կարող է տարածի ոմանցել։ Դա վարակիչ հիվանդություն է։ Հաջորդը 17-րդ գլուխ 10-ից 11-րդ խոսքերը։ 17-րդ գլուխ 10-11-րդ խոսքերը։ Եվ եթե Իսրայելի տանիցը կամ նրանց մեջ պանդխտացող օտարականիցը մեկ մարդ ինչ եւ իցե արյուն ուտելու լինի, իմ երեսը այն արյուն ուտող անձի վրա պիտի դարձնեմ եւ նրան կորցնեմ իմ ժողովրդի միջիցը։ Որովհետև մարմնի հոգին արյունումն է եւ ես ձեզ տվեցի այն, որ սեղանի վրա ձեր հոգիների համար քավություն անեք, որովհետև արյունն է քավություն անում իրանում եղած հոգիովը։ Եթե մի մարդ արյուն ուտի, պանդխտացող օտարականներից կամ իսրայելացիներից, իմ ժողովքիցը պետք է կորչի։ Արյուն ուտող, արյուն ուտել ընդհանրապես արգելում Աստված։ Եհովայի վկաները սա մարմնավոր են իհարկե հասկանում, բայց ուշ են դարձնում այս գրվածքի վրա։ Ես ուզում եմ, որ մենք էլ ուշ դարձնենք, բայց հոգևոր հասկանանք։ Արյունը նորից եմ կրկնում, հոգևոր տանջանքի մի ձև է, Պողոս առաքյալն ասում արյուն թափելու չափ հակառակ չկեցակ մեղքին։ Ինչու ես մեղքին սուտ ասելու համար արյուն ո՞ց թափեմ, մինչև արյուն թափելու չափ։ Արյունը, որ տանջվես, պետքա զսպես քեզի, լռես, դա արյուն թափելն է։ Արյուն մեջ հոգի կա։
Այդ որ դու տանջվում ես, հոգի կա, մի խոսք կա, որ քեզ ասում է լուր մնա, մի արա, ասուն հաճելի չի հետի։ Ու մինչև վերջ լուր ես մնում տանջանքով, բայց դա հենց արյուն թափելու չափ հագարակ կենալն է մեղքի։ Ստեղ Աստված ասում է, որ արյուն չուտեք։ Այսինքն երբ որ քո դիմացինը տանջվում է մի բանի մեջ, մի ասա, այ ինչ լավ է, թող տանջվի, բա։ Անպատվում ես իրան, ինքս ես լռում, կարմրում, նեղվում է ժողովրդի դեմ ամոթով է մնում, դու լավ ես զգում քեզ, ուրախանում ես։ Ոչ, դու իր արունը կերար, իր տանջանքը կերար, իր տանջանքից դու լավ զգացիր, Աստված ասում է մի արա տենց։ Եթե դու իր տանջանքից լավ ես զգում, քեզ վտարելու է իր ժողովքից։ Պետք չի որ դու չես կարող որ մասնակցես իր ժողովքին։ Որովհետև արյունն է խավություն անում։ Արյան մեջ հոգի կա ու արյունը խավություն է անում։ Երբ որ դու մի եղբոր անարգում ես, անպատվում ես, նեղացնում ես, կամ խափում ես օրինակի համար, հետո դու զղջում ես, էթում ես որ ներողություն խնդրես իրանից։ Մինչև արյուն չթափես, քո ներողությունը չի անցնում։ Մինչև դու չզսպես քեզ, չետաս ասես կներես ես սխալ էի, արյուն ես թափում, հասկանում եք այդ պահին քո մարմինը համաձայն չի։ Դու չես ուզում էթաս ներողություն խնդրես իրանից։ Դու չես ուզում վարձահատույց անես իրան։ Բայց հոգի կա այդ արյան մեջ, որը երբ որ դու անում ես, այդ ներողություն ես խնդրում, հենց այդ արյունը խավություն է տալի քո մեղքերին։ Այսինքն քո արած մեղքը իրան ներում Աստված։ Խավում է քո մեղքը։ Այս հասկացողությունն է իմ սիրելի քուրիս եւ եղբայրս, ֆիզիկական նյութական արյունը ոչ կապ չունի։ Միլիոնավոր մարդկանց կյանքա փրկի օպերացիայի ժամանակ արյուն մատակարարելը։ Այսօր ինչքան ուզում ես դու թող կամ մի թող արյուն մատակարարեն, դա հեշտ կապ չունի ասու հետ։ Արյունը հենց այս հասկացողությունն է հոգևոր, որ պետք է մեր կյանքի մեջ ելնենք ու ապրենք։ Եվ Աստված այս պատվիրանները տվեց ղևտացիներին, միավորությանը, միաբանությանը։ Տեսեք 18-6-րդ խոսքից, 18-րդ գլուխ 6-րդ խոսքից։ Ստեղ ես նորից չեմ կարդա մինչև վերջ, որտեղ շատ է մինչև 18-րդ խոսքը։ Ստեղ գրում է, որ մերկությունը չբացես քո հարազատի, քո բարեկամի, քո արյունակից ազգականին չմոտենաս նրա մերկությունը բանելու համար։ Ես եմ Եհովան, քո հոր մերկությունը կամ մոր մերկությունը չբացես։ Կլինի մեկը, որ իր հոր կամ մոր մերկությունը բացի։ Եթե որ ասեք հա, կլինի միլիոնից, միլիարդից մի հոգի կարող է մի հատ այլասերված կամ անջատված կամ, չգիտեմ, խելագարված մեկը կարող է դա լինի։ Բայց ընդհանուր առմամբ ֆիզիկապես չի սա։ Բանը, երբ որ Նոյը, երբ որ մերկությունը բաց պարկած էր ինքը, իր աղբերը մերկությունը չփագեց իր հոր։ Գնաց պատմեց իր աղբերներին։ Իսկ այն մյուս երկու աղբերները, քամը գնաց պատմեց, իսկ այն երկու աղբերները, Սեթն ու Հաբեթը, գնացին, վերարկուն բերին, չտեսան իրանց հոր մերկությունը, թեքված տարան գցին, իրանց հոր վրա ծածկեցին։ Սա ինչ է նշանակում, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Սա նշանակում է, որ եթե իմ հարազատը, արյունակից հարազատը, որը հենց այս պարագայի մեջ, Նոյի պարագայի մեջ իր որդիներն էին, որ իր հոր մերկությունը չբացեցին, չտեսան։ Սա նշանակում է հոգևոր իմաստով, որ եթե իմ հայրը սխալ անում, իմ եղբայրը եկեղեցու մեջ սխալ անում, իմ քույրը սխալ անում, էդի մերկությունն է։ Երբ որ մեկը սխալ է գործում, կամ ասենք մի հատ այնց բանանը, որ վայել չէր կամ չգիտես ինչ, դա թերություն է իր։ Աստվածաշունչը համարում է մերկություն դրան։ Այդ մերկությունը մի բացա, մի գնա հրատարակա, մի ասա ստենդե, քո հարազատնա ծածկա իր մերկությունը։ Ստեղ ասում է քրոջդ, մորդ, հորդ, եղբորդ մերկությունը, աղջկա մերկությունը, մորա, քրոջ մերկությունը եւ այլ։ Այս բոլոր հարազատներ ինչքան կա, ոչ մեկի մերկությունը, ոչ մեկի մեղքը մի հերթ մի տարածի։ Այսօր եղբայրները գիտես ոնց են անում, ոմանք, ես օրինակ եմ ասում, չեմ դատում, ոչ էլ բան փասում եմ, ոչ էլ ուրախանում եմ տեսբանով, հակառակը լացելու բաներ են սրանք, որ ֆիզիկապես մեկը մյուսի մեղքերը հելնում տարածում են, եղբայրն էլ մարդա սես բան արեց։ Այդ իր սես բան անելը սխալ է, մերկությունն է իր, ես հելնում տարածում եմ այդ մերկությունը։ Ոնց որ քամը հոր մերկությունը տարածեց, հոր սխալը տարածեց։ Իսկ հոյը Նոյը երբ որ արթնացավ այդ իր հարբեցողությունից, ու շատ խմացությունից, իմացավ ինչ է եղել ու սկսեց անիծել քամին։ Իսկ երկու աղբերների նորտներ։ Հիմա ես ձեզ նորից մարմնավոր հասկացողներին եմ դիմում։ Մարմնավոր այդ որ մի հերն է,
որ խմած կգա տուն, հարբած կընկնի, մերկությունը կբացվի, առավոտը տենա երեխեքը ծիծաղում են իր վրա, ծիծաղացել են իր վրա, ու ինքը սկսի անիծել այդ երեխեքին։ Հակառակը կամանչի այդ հերը իր արածից։ Հակառակը գլուխը կախի, հակառակը քսի երեխեքին կասի, չի կարելի երեխեք ջան, կամ ես սխալ եմ ել հանգած դուք էլ տես բան չանեք, ոչ թե գնի ու կանիծի։ Սա հոգևոր խորհուրդ է, որ մերկությունը, հոր մերկությունը ելավ ստենդը պատմեց, դրա համար անիծեց ինքը։ Աստվածային էր այդ անեծքը։ Որ հորդ մերկությունը ուր ես բացեմ, ուր ես հորդ սխալն ասեմ, դու էլ ես սխալական։ Սա է խորհրդապատկերն է, ես ուզում եմ, որ հոգևոր խորհրդապատկերով հասկանանք Աստվածաշունչը եւ մարմնավոր չհասկանանք, որովհետեւ մարմնավորը կործանում է, իսկ հոգևորը փրկում է, հոգևորը ազատում է։ 19 գլուխ 14-րդ խոսքը սիրելի քուրեր եւ եղբայրներ գրված է խուլին մի հայհոյի եւ կուրի առաջին գայթակղություն մի դնիր այլ քո աստվածանից վախեցիր ես եմ Եհովան խուլին մի հայհոյի եւ կուրի առաջին գայթակղություն մի դիր կան աստվածաշնչի մեջ մարդիկ որ խուլ են այսինքն ոչ թե ֆիզիկապես այսինքն լսում են ասու խոսքը ես ենքանապատահ եմ մարդկանց խոսացել եմ ասել եմ էսի է սրա խորհուրդը աստված էս ասեմ Ոչ թե մարմնավոր հոգևոր հենց էս ասեմ։ Մարդը լսում ասում կներես էլի չեմ հասկանում, չեմ կարող հասկանամ։ Հայանը ինչ ոնց է տենց ասեմ։ Դա նշանակում է խուլ, հասկանում ես, խուլի դեմ ասում է գայթակղություն մի դիր։ Մի հայոյի։ Եթե չի հասկանում ինքը, ուրեմն ժամանակը չի, ուրեմն հոգևոր մանուկ կա։ Ուրեմն հենց չի բացվի իրան այդքանը ժամանակապետ։ Իսկ ես ծիծաղամ, արա դու ուրեմն ասուց չես, որ չես լսում, չես հասկանում, ուրեմն դու չարից ես, ուրեմն դու ոչ, մի հայություն մի արա իրան, մի դիտ գայթակղություն իր դեմը, որ ինքը գայթակղվի ասի ուրեմն, որ հոգևոր չեմ հասկանում, ուրեմն ես կորացեմ եւ այլ, ոչ։ Կամ կույրի, կան մարդիկ, որ կույր են, տեսնում են ասու հրաշները, բայց չեն հավատում, ասում են այն մարդ։ Կամ ասենք, տեսնում են ինչ որ մի բան, բայց չեն հավատում, չեն ընդունում, չեն տեսնում, տեսնելով տեսնում են, բայց չեն տեսնում։ Դրանց առաջինն ասում է գայթակղություն մի դիր։ Սա ղևտացիներին ասում Աստված հիշենք սիրելիներ, եւ սա կատարելության օրենքներ են, կատարելության կանոններ են, որ այսօր նաեւ մեզ ասում։ Ու շատ կարեւոր է որ մենք պահենք սիրելիներ այս կանոններն ու այս պատվիրանները։ Չասենք էդի հին ուխտեր, էդի ղևտացիներին էր ասում, էդի անցերը մենք Քրիստոսով ազատ ենք, կարանք սաղի մերկությունն էլ բացենք, բա մեղավորը ոչ չասեմ, բա սենց է, բայց իմ մեղքերը ծածկեմ։ Այդ մենք եղանք, որ ղևտացիների մեջ են, դեռ անապատի մեջ ենք, դեռ Քրիստոսին չենք ասել։ Հերվից լսել ենք, որ պիտի Քրիստոս փրկիչ կա, հետո մեզի փրկի, բայց շատ հեռու է ինքը մեզանից։ Իսկ եթե այսքանը լսենք հոգևոր ու պահենք, մենք Քրիստոսին կմոտենանք։ Ու կտեսնես մի ժամանակ, որ դու խաչի վրա ես, քեզ անարգում է մեկը, բայց դու օրհնում ես իրան։ Որտեղ Քրիստոսը խաչի վրայից օրհնում էր իրան խաչողներին։ Ու սա սրբության կատարելությունն է, որ հենց խաչի վրայից էլ արդեն հարությունն է։ Արդեն հարություն առած մարդ կլնես դու։ Տեսեք, 19-րդ գլուխ 32-րդ խոսքը։ Մազը սպիտակածի առաջին վեր կաց եւ ծերին պատվիր քո Եհովա Աստվածանից վախեցիր ես եմ Եհովան Մազը սպիտակածի առաջին վեր կաց եւ ծերերին պատվիր Մազը սպիտակած մազը մի քիչ առաջ ասացինք շնորհքն է մարդու Աստված կնոջը մազ տվեց ծածկույթ որպես իր մերկությունը որպեսի ծածկի այսօր մեր մերկությունը մեղքերը ծածկողը մեր շնորհքն է մեր մազն է որ մեր միջի ցանկությունը սանձարձակ է, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Քո միջի հիմի ով որ լսում է։ Քո միջի ցանկությունը սանձարձակ է, դու իրավրեն չես կարա։ Մեկ էլ նստածը տեղը մի հատ անես բան կցանկանաս, որ կամանչես դու, ինչ է։ Եկավ մտքիս այն մարդ երես գնա սատանա։ Բայց գալիս այդ ցանկությունը տելեվիզորով մի բան ես տենում, ես ցանկանում ես, վառվում ես։ Սանձարձակ է ցանկությունը։ Դրա համար այդ ցանկությունը ծածկողը մազն է, երկար մազն է։ Ստեղ Աստված ասում է սպիտակած մազի առաջ խոնարհվի այսինքն այդ շնորհքը քո որ սպիտակել է իմաստությունով լցված է սպիտակնել սրբության մաքրության կատարելության խորհրդապատկերն է երբ որ իմ մազը սպիտակել է արդեն ինչ որ մի հասկացողություն սպիտակել է այդ շնորհքը արդեն ես կատարելության մեջ եմ եթե ես այդ բանի մեջ կատարելության մեջ եմ Աստված ասում է այդ կատարելության մեջ լինողի առաջը խոնարհվի Խոնարհվի նախանձավորելի որ դու էլ հասնես այդ կատարելությանը։ Իր մազը սպիտակել է։ Ինքը արդեն կարում է համբերի եղբայրներին, գլխին քարեջ արդեն ինքը համբերում ու աղոտ կանում։ Իր մազը սպիտակ է։
Իր հասկացողությունը սուրբ է, սրբված է, սպիտակած է։ Խոնարհվի իր առաջին։ Ոչ թե նախանձությունից երեկվա երեխեն է, դա այ մարդ Տարեկեյան։ Դες չպետք է լինի, այ պետք է խոնարհվես։ Եվ ծերի առաջին Եվ ծերին պատվիր։ Նույնն է սպիտակ մազերը ծերն է, որը ծերության մեջ է մազերը սպիտակ եմ, որը խոսքի հասկացողության ամբողջ գագաթնակետի մեջ է մազը սպիտակ եմ, շնորհքը սրբվում է այդ մարդու։ Դրա առաջ խոնարհվի ասում։ Պատվա, պատիվ տուր իրան։ Քրիստոսին պատիվ էր տալիս Նիկոդիմոսը, 83 տարեկան Նիկոդիմոսը 33 տարեկան, 32 տարեկան Քրիստոսին պատիվ էր տալի։ Որտեղ տերում էր Քրիստոսի մազը սպիտակած է, որտեղ տերում էր Քրիստոսը ծեր է, իմաստություն էր խոսում, որ ինքը չգիտեր, ուրեմն իրանից ծեր է ինքը, ներսի հոգևոր մարդու մեջ։ Եվ դրա համար խոնարհում էր, ինչ անեմ, վարդապետ, որ ես մտնեմ երկինքի արքայությունը։ Հիսուսն ասաց. Իսրայելի վարդապետն ես, դու չես իմանում ինչ անես։ Չասեց հլստրանն է, մի հատ ձեռես առնեմ այդ ընձի, երեխուս թայնես։ Հասկանում եք, ինքն ասեց, չէ, ասա խնդրում եմ, ինչ անենք։ Այսենց հարգում էր ինքը սպիտակած մազը Նիկոդեմոսը, հարգում էր տարիքը, հոգևոր իմաստով, նորից եմ կրկնում հոգևոր սիրելի քուրիս եւ եղբայրս։ Ես չեմ խոսում նորահավատների դասընթաց, ծերտողություն, որ պատմության պես ասեմ, սենց եղավ ու անցնեմ առաջ։ Ես խոսում եմ ծերերի մասին, ես խոսում եմ հասուն կերակուր եմ տալի ձեզի։ Երկինքի արքայությունը մտնելու կերակուր եմ տալի, սիրելի քուրեր եւ եղբայրներ։ Ես սես չեմ խոսա նորահավատի հետ, որ նոր Քրիստոսի մասին ընդհանրապես չի լսել ու սկսեմ սենց բարդ բաներ խոսալ իրան։ Չեմ խոսա, որտեղ ես իր կերակուրը չի։ 22-րդ գլուխ 20 խոսքը։ Ոչ մի արատ ունեցողը չմատուցանեք, որովհետև ձեզ համար ընդունելի չի լինի, եւ ով որ աչառներից կամ մի խոսքով զոհաբերության ժամանակ ոչ մի արատ ունեցող կենդանի չզոհաբերեք, չմատուցանեք ասուն։ Սրա խորհրդապատկերը որն է, էլի ղևտացիներին ասեմ։ Եթե դու ղևտացի ես, եթե դու միաբանության մեջ ես, այս կանոնները պարտադիր պետք է պահես։ Եթե ղևտացիների գիրքը դու ինչ որ կարդաս, ինչ որ պատվիրան լսես, իմացի միաբանության միջի եղած մարդկանց ասում սա։ Այսինքն բոլոր հավատացյալներն միաբանության մեջ պետք առնեն, կամ ֆիզիկական եկեղեցում եղբայրներով մի քանի հոգի միաբանության ամուր մեջ պետք առնեն, կամ էլ դուք ու մեջ միաբանության մեջ պետք առնես։ Այն որ Հիսուսն ասեց, որտեղ 2-3 հոգի հավաքվեն, ես ընդ ներկա եմ։ 2-3 մարդկանց մասին չի, որտեղ քո միտքը, քո մարմինը, քո գործը, քո խոսքը մեկ կլինի, միտեղ կլինի, ես ընդ ներկա եմ, զորությունս իմ ընդ ներկա է։ Որ ես մտքով ուզում եմ այն մարդուն քարոզեմ, մարմնով շարժվում եմ ընդ քարոզելու ու խոսքով էլ քարոզում եմ։ Այս 3-ը միաբան են, 3 հոգի միտեղ են, անպայման Քրիստոսը տե ներկա առնելու։ Կա նաև ֆիզիկական միաբանություն, որ մի քանի եղբայրներով միաբանվեք, նորից եմ կրկնում խոսքի շուրջ ու նորից եմ կրկնում այդ մի քանի եղբայրները իրանց մեջ են միաբանվեն։ Խոսքի հասկացողության, սրբության հետ մեկտեղ։ Սա է այս միաբանության հասկացողությունը։ Եվ ոչ մի արատ ունեցող չմատուցանեք։ Արատը ինչ է նշանակում արատ։ Երբ որ ես եղբայրը աղոթք եմ անում եղբայր համար, եղբայրը ասում է, եղբայր ջան, մի հատ աղոթք արեք իմ համար, իմ ընտանիքի մեջ էս պրոբլեմ կա, կամ մի հատ հիվանդության պահ կա, կամ մի հատ չգիտեմ ինչ որ պրոբլեմ կա մեր մեջ, աղոթք արեք։ Ես էս նայում եմ ես եղբայրը մտքիս մեջ ասում եմ, քո մի հատ կյանքը աբրած նայի, եկի մի հատ էլ խնդրեմ ես բանը։ Հետո որպեսզի այսքան մարդկանց շրջապատված մարդկանցից ամանչելով, այսինքն նրանց այդ մարդկանց առաջին չեմ ուզում ես մարդուն մերժեմ, այդքանի մոդը սկսում եմ արատավոր աղոթք անել իրան։ Աղոթքը զոհաբերություն եմ անում ասում։ Ասուպաշտոնն եմ մատուցանում, բայց արատավոր։ Տեր Աստված օրհնա իրան, սրբա մաքրա, ներա իրան, բայց սրտով արատ կա սրտից մեջ, չեմ ուզում այդ իսկի, պետքս էլ չի իրան, ուղղակի լոկ խոսքեր եմ ասում։ Դա արատավոր աղոթք ասում եմ, մի արա էդի։ Ես եմ Եհովան, ինձնից վախեցի, արատավոր որ արեցի, վախեցի։ Զգա որ դու արատավոր ես անեմ ու անպատիժ չես մնա սենց ասած։ Տեսեք, եւ հին պաշարը կուտեք, եւ հինը եկող
նորի առաջից դուրս կհանեք։ Ասում է եւ հին պաշարը կուտեք եւ հնի առաջից եկող նորին դուրս հինի առաջից եկող նորը, որ նորը գալիս է, հինը դուրս կհանեք։ Նորը, որ գալիս է, նորի դեմից հնին դուրս կհանեք։ Տեսեք, էսի ինչ է նշանակում։ Էս էլ ասեմ ու երևի վերջացնենք։ Ժամանակը անցնում է։ Տեսեք, հին պաշարը կուտեք։ Հին պաշարը հին ուխտն է, օրենքն է, գիրն է։ Կերեք գիրը, կարդացեք, կերեք։ Անպայման պետք է ուտեք, դա Աստվածային խոսքեր են, Աստվածանից է, օրենքն էլ ամեն ինչն էլ, պատվիրանն էլ։ Բայց այդ հնի դեմից, որ նորը կգա, հնից հետո որ ուտում եք հինը, կամ կինը թող գլխին շոր գցի, օրինակի համար։ Շաբաթ օրը պահեք, լավ, այս կինը ոնց որ մի տեսակ ծեծ կանքի պես է, 50-ական եկեղեցիները եթե լսեն հենց միանգամից իրանց ականջը կփակվի ու հաջորդ իմ խոսքերը չեն էլ լսի, որովհետև իրաց մոտ դա շատ խիստ ընդունված է, դրա համար ես այդ էլ օրինակ չեմ բերի սիրելիներ, նայեք, շաբաթը պահեք, դա հին ուխտ է, հին պատվիրան է, պահա, շաբաթը պահա, որ դու կարդում ես, շաբաթը պահա, Պետք է պահես, չես կարա չպահես։ Այնքան ժամանակ պետք է պահես, մինչև այդ շաբաթը պահելու դեմից մի հատ նոր հասկացողություն գա, որ շաբաթը հանգիստն է, իմ միջի հանգիստն է, Աստված ասում է քո միջի հանգիստը չփղծես։ Այս շաբաթը օրի հետ սաղել նույն օրն է։ Տարբերություն խեմ դնեմ ես։ Արդեն հնի դեմի այդ նորի դեմից, որ նոր հասկացողություն եկավ, հինը հանում է։ Պողոս առաքյալը ասում է, թե Քրիստոսին էլ մարմնով գիտենք, էլ հմի չենք իմանում արդեն։ Հաներեն այդ մարմնավոր հասկացողությունը իրաց միջից։ Թե մարմնավոր է եկե Հիսուսը կատարվել է, բայց այն մարմնավոր չեմ ընդունում, հոգին է փրկությունը, հոգուն եմ ես ընդունում։ Հասկանում եք սիրելիներ, ստե երկրորդ Կորինթացիների 5-րդ գլուխ 17-րդ խոսքում էլ գրված է։ Ուրեմն եթե մեկը Քրիստոսումն է, նոր ստեղծված է, հներն անցան, ահա ամեն բան նոր եղավ։ Եթե Քրիստոսումը ծնված ես, հոգով ես հասկանում, արդեն հները սկսում են անցնել, օրենքը անցնել։ Այն որ ասում եմ օրենքի տակ չենք, մենք օրենքից ազատագրված ենք, չի նշանակում օրենքը մեռել է մեր համար։ Ես օրենքի տակ չեմ, որտեղ օրենքը կատարում եմ ես։ Եթե ես գող չեմ, գրված է օրենքը մի գողացի, ինձի պետք չի վախենալ օրենքից, ես ազատ եմ այդ օրենքից, որտեղ ես չեմ գողանում։ Որովհետև ես չեմ գողանում, ես ազատ եմ օրենքից։ Օրենքը անցավ իմ համար։ Բայց երբ որ ես հանգարց մի հատ գողություն անեմ, օրենքը ծնվավ արդեն իմ համար, օրենքը պատժելու անձի։ Ես արդեն մտա օրենքի տակ, իսկ օրենքից երբ եմ ազատ, երբ որ օրենքը կատարում եմ։ Հետ պահեցի օրենքը, կատարեցի արդեն օրենքից ազատ եմ։ Ինչ է նշանակում, դա հին ուխտներ, դա օրենքեր, օրենքից մենք ազատ ենք։ Դա մի հատ սատանայի վարդապետություն է, որը սատանեն խոսում է մի անգամ, ու լրիվ մարդիկ, տգետ մարդիկ, որոնց իրանց ձեռը տալի, որ օրենքը խախտեն, մի անգամից ընդունում են։ Կույրանում են Աստվածաշնչի հանդեպ, չեն էլ ուզում լսեն Աստվածաշնչի մնացած հոգևոր մեկնությունները, մենք օրենքից ազատ ենք ու վերջ։ Արդեն սխալներ են գործում, բադեմ մարդ ենք, էլի, այդ օրենքեր, այդ օրենքից մենք ազատ ենք։ Ոչ սիրելի քուրից եւ եղբայրս, նորից եմ կրկնում, դա սատանայի վարդապետությունն է։ Դա Քրիստոսի խաչի թշնամիներն են նման մարդիկ, որովհետեւ մարմնավոր հասկացողություն է դա։ Իսկ հոգեոր հասկացողությունը շաբաթը, ես պահում եմ, շաբաթը իմ հանգիստն է։ Այն որ ես ծխում էի կամ խմում էի, հիմի չեմ ծխում, հանգիստ եմ արդեն։ Աստված ելին վրա չի աշխատում, որ ծխելը թարգեմ, որտեղ չկա, արդեն թողել եմ ծխելը։ Համ Աստված է մտնում հանգստի մեջ, համ ես եմ հանգստանում, իմ համար շաբաթը արդեն։ Տերն ասում է, ես կթողեմ, որ իրանք մտնեն իմ շաբաթը, իսկ այն պիղծերին չեմ թողի, որ մտնեն իմ շաբաթը։ Գրված է, պարզ գրված է, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Դրա համար, երբ որ ես ծխելուց ազատ եմ, հանգստի մեջ եմ, բայց գալիս է մի պահ ընկնում եմ հեռու տեղ, մի հատ ինչ-որ շրջապատի մեջ, չգիտեմ ինչ, հա զոռում են, հենց ինչ քաղցր ծուխ է, էսի թազա սիգարետա, էսի թազա էս այնա, ես էլ անջտված, ես իմ ինչ բաների մեջ սկսում եմ ծխել, այսինքն պղծում եմ այդ իմ հանգիստը։ Նորից օրենքը ոտի է կանգնում, նու այս ծխելու համար եմ օրինակ ասում, ընդհանրապես մեղքի գաղափարով դուք հասկացեք, մեղքի հիման վրա հասկացեք։ Ես օրինակ ուղղակի ասեցի ծխելու վրա, որ ծխելու մասի այստեղ չկա էլ, բայց օրինակ եմ ասում, դուք համարեք ինչ որ լուբոյ ամեն մի մեղք։ Եվ ստեղ արդեն պղծվում է իմ շաբաթը։ Եվ երբ որ ես այդքանը հասկանում եմ, արդեն այն շաբաթ օրը, որ պահում էի, իմ համար էլ չկա այդ շաբաթ օրը։
Արդեն իմ մեջ է շաբաթը, իմ մեջի հանգիստն եմ ես պահում։ Ես ազատ եմ արդեն օրենքից։ Այս շաբաթ օրը չէ, երկու շաբթի օրը պաշտանում կանենք, 5 շաբթի կանենք, այսօր կիրակի են անեմ, ինչ կա դրա մեջը։ Մի վատ բան կա սրա մեջը, որ կիրակի են անեմ, որ իրանք գիտեն պետք է շաբաթ անեն, որովհետև մարմնավոր են հասկանում։ Գիտեն, որ շաբաթն է տված հանգիստ պահելու, բայց կիրակի են անեմ։ Այնքան ժամանակ մինչև խշպտանքն է վերջանում ուտես մարմնավորել էթմեն, կուրկուրել էթմեն։ Այնքան ժամանակ մինչև գգան Քրիստոսին կհասկանան, որ շաբաթը այս հանգստի մասին է, ոչ թե օրերի մասին է։ Արդեն այն ժամանակ լուբոյորել կարան պաշտանում կանեն, իրանց համար մեկ է, որտեղ ես իմ միջի շաբաթը պահում եմ։ Հավիձենական կանոնը պահում եմ իմ մեջ, ոնց որ Տերն ասեց։ Այսինքն այն հինը անցավ, ամեն բան նոր եղավ։ Այն օրերի շաբաթը վերջացավ իմ մոտ, արդեն իմ միջի շաբաթն եմ ես պահում։ Հոգևոր շաբաթն եմ ես պահում։ Ամեն բան նոր եղավ։ Ասма հին երկինքն ու երկիրը պետք է անցնեն, նոր երկինք ու երկիրը Աստված ստեղծելու, որտեղ արդարությունը կբնակվի, հայտնության մեջ է գրված։ Երկինքը ո՞նց պետք է վերացնի։ Աստղերը, արևները, սա վերացնի, թազա աստղները, արևները դնի, ինչ իմաստ ունի դա։ Կամ երկրագունդը պետք է վառվի, վերանա, թազա երկրագունդ սարքի։ Ինչ դրա իմաստը հասկանում եք, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Այդ նոր երկրագնդի վրա այս մարդը կլինի, թե այն մյուս մարդը կլինի, ինչ տարբերություն։ Երկրագունդ ասենց երկրագունդ չի լինելու։ Նոր երկրագնդի վրա էլի արյուծ չեն լինելու, էլի գայլեր չեն լինելու, էլի ոչխարների հետ խոտ չեն ուտելու։ Ինչ տարբերություն երկրագունդը։ Դա հոգևոր հասկացողություն է, իմ հինը անցնելու է, նորն է գալու։ Իմ օրենքը իմ մեջ այրվելու է, վառվելու է, պրծնելու է, որտեղ ես կատարել եմ բոլոր օրենքը։ Էլ օրենքի տակ չեմ, էլ օրենքի վրա իշխանություն չունի։ Նոր երկինք, նոր երկիր ալնելու, որտեղ արդարությունն է ապրելու, բնակվելու։ Էլ արև չի լինելու, որտեղ Քրիստոսն է, Քրիստոսի լույսով է լույսավորվելու։ Իմ մեջ էլ չեմ սպասելու, որ վայ այսօր փող եկավ իմ ձեռը, ուրախացա, արև է իմ ցերեկա։ Ոչ, միշտ Քրիստոսն է, միշտ Աստծո խոսքը լուսավորելու է իմ մեջ։ Գիշեր էլ չի լինելու, մեկը գա ինձ անպատվի ես, նորից ուրախում փառքես Տեր Աստված, որ դու թույլ տվեցիր իրան, անպատվեց ինձի ուժ տվեցիր, ես համբերեցի սիրով, ու իմ վարձքը քո մոտ մեծ ելավ, իմ պատարակը քո առաջին ընդունելի ելավ, փառք քեզի, այսինքն խավար, մութ, գիշեր չեկավ իմ վրա։ Լույսա, միշտ լույսա, որտեղ լույսավորում էր ինձի Աստծո խոսքը, գառը։ Լավ, այսքանը սիրելի քուրիս եւ եղբայրս, որովհետեւ Այսքան ես ասեցի ղևտացիների համար, որտեղ Աստված պատվիրանները այս տալիս էր ղևտացիներին։ Ղևի սերունդին։ Շատ կարևոր է, որ մենք ղևին ունենանք մեր մեջ։ Թեև Աստվածաշնչի ամեն մի կետն ու նշանագիրն է կարևոր, բայց սա էլ է կարևորություն համարում Աստված, որ ամբողջ Իսրայելի միջից ղևտացիներին առանձնացրեց իր պաշտոնը կատարելու համար։ Այսօր մենք ղևտացիներ ենք սիրելիներ։ Եթե մենակ իմ ընտանիքի մեջ եմ, իմ ընտանիքին քարոզում եմ Աստծո խոսքը, խոսում եմ, ես համարվում եմ Աստծո պաշտոն մատուցանող իմ ընտանիքի մեջ, իմ երեխուն ճիշտ դաստիարակելու մեջ, իմ կնոջ հետ ճիշտ վարվելու մեջ, եւ այլը։ Իսկ եթե ես եկեղեցում եմ, նորից եկեղեցու մեջ միաբանության մեջ, եթե ես աշխատանքի տեղն եմ, աշխատանքի տեղը իմ միջի միաբանության հետ պետք է ես վարվեմ այնպես, ոնց որ Աստծուն է հաճելի, այսինքն ես Աստծուն պաշտոն պետք է մատակարարեմ, մատուցանեմ նաև իմ աշխատանքի վայրում, նաև փողոցում, նաև մետրոում, նաև մեքենայի ղեկին։ Ամենուրեք, սիրելի քուրիս եւ եղբայրս, ոչ թե եկեղեցուց դուրս եկա այդ 4 եղբայրը, 5 եղբայրը սա գնացին իրանց տները, ես էլ եկա էլի միաբանություն, խառը խառնվեցի աշխարհին, ոչ։ Ղևտացի ենք մենք, սա մեր մեջ է ու այս կանոնները մեզ է վերաբերվում։ Ինչ որ կարդացի, սա հիշենք սիրելի քուրեր եւ եղբայրներ, միշտ որտեղ սա փրկություն է։ Ամեն մի լսողին ու կատարողի համար փրկություն է սա։ Ուրիշ ճանապարհ, ուրիշ փրկություն չկա, Հիսուսն է։ Իսկ Հիսուսը այս խոսքերն է, այս խոսքերի կատարումն է, որը լսեցի։ Դե լավ, այսքանը ղևտացիներով արդեն կանցնենք հաջորդին, սերտելու ենք մինչև վերջ, մինչև հայտնությունը։ Այսքանը ամենքի շինության համար եղեք օրհնված, եղեք զորացած, եղեք իմաստուններ Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։